շատ սիրուն էր, շատ կատակով, ժպիտով, բոլորի հետ մտերիմ, շատ ինքն էր։ Ու այդ օրը բոլորիս հետ որոշել էր, որ մի հատ պետք է զանգի, մի հատ բոլորի հետ խոսա, այն մարդկանց հետ, որ երկարատև շփում չի ունեցել, իրենց անգամ զանգի, ոնց որ սիրտը վկայում էր, որ կարող է վերջին օրը լինի։ Ու այդպես եղավ, 15-ը չլուսացավ իր համար, ու կորցրեցինք մենք արվեստագետ մեր ոլորտի մեջ, մեր շոու բիզնեսի մեջ, մեր երկարվեստի մեջ կորցրեցինք նենց մարդու, ով էլ չի լինելու իրապես, չկա էլ։ Լավագույն հիշողություն Արայի հետ կապված, որ առաջին ամեն օր, ամեն օրը իրա հետ հիշողություն է, ինքը նենց է ապրել այսքան տարիները բոլորիս կողքին, որ ոչ մի օր չես կարա բաց թողես, որ ինքը հիշողություն է, ինքն իրանով հիշողություն արդեն կա, ապրել է մաքսիմալ շատ, մաքսիմալ բոլորիս հետ մտերիմ, շատ սերա տվել, շատ ներվա տվել, աստիրակել է իր ուզած ձևով, հագցրել է իր ուզած ձևով, այն ամեն ինչը արել անենց, ոնց որ ինքն է սիրում, ու այսպես, չգիտեմ, մենք չեմ պատկերացնում, ազնիվ խոսքը, չգիտեմ ես ամեն ինչից հետո ոնց ենք կարողանալու ապրել, չգիտեմ էլ ոնց է լինելու, հելը շատ տակ ենք, հիմա էլ դեռ ամեն ինչը տեսնելուց հետո շատ տակ ենք։ Նման խոսք, որ ասում են մահվան զգացողություն, հա, մամայի մահվան լուրը ստանալուց հետո շատ ծանր տարավ, չգիտեմ, շատ ծանր, ես այդ երկու ժամը իր կողքին չգիտեմ ոնց ենք մենք ապրել, որ ասեցի իրան այդ մասին, ու դրանից հետո հիվանդանոցի պրոֆիլակտիկայից հետո արդեն ռեանիմացիա շատ վատացավ, մի օր ռեանիմացիա մնալուց հետո դե չէինք կարող, էլի հուղարկավորության օրն էր արդեն, մոտը բարձացա ռեանիմացիա, ասում եմ արի գնանք, որ հակնվենք, կարողանանք գնանք, էլի քեզ ձիկ պահի կարանանք, նայեց աչկերիս մեջ, ասեց լի մաման տանում է ինձ, աստված իմ այդ զգացողությունը սենց մի հատ ապտակ էր թարս, ասում եմ չէ արի, մաման ասում է, որ դու լավ լինես, որ հեսա կբուժվենք, հեսա ամեն ինչ կանցնի, դե սրտի յոթած ստենդ, ինֆարկտ ու ինսուլտ, հեշտ չէր այդ տեսակի, ինքն էլ շատ էմոցիոնալ մարդ էր, շատ էմոցիոնալ, հեշտ չէր էլի այդ ամեն ինչը հաղթա արել, մամայի հետ իրանք կապված էին շատ, սերը ինքան շատ էր դեպի իրա մաման, ու այդպես 40-ի օրը հաջորդ օրը եղավ էս մահվան վատ գույժը։ Ինչպիսին Արա Մարտիրոսյանին պետք է ու ցանկալի է, որ հիշի հանդիսատեսը։ Ոնց ճանաչում է, ոնց համերգներին ներկայ է եղել, լեփլեցուն դահլիճներով, բախտ եմ ունեցա, ես իր համար կազմակերպեմ մի քանի համերգներ, իմ համար դա իմ կարիերայի երևի թե ամենագագաթնակետն է, որտեվ արտիստի հետ աշխատելը, մեր ամեն փորձ, ամեն մանրուքը քննարկելը բավականին շատ պրոֆեսիոնալ է եղել, շատ, ու իրանք կհիշեն նենց, ոնց որ համերգներին մեր ներկային, ճիշտ է, ցավոք սրտի մենք համերգ ունեինք առաջիկայում 25 տարի բեմում, ու չկարողացանք անել, անելու ենք այդ համերգը, բնականաբար, բայց առանց իրա հիշատակի համար, 24 թվին 25 տարին ա լրանում ինչինք բեմում էր, չգիտեմ այդքան եմ, որ լրատվական եք, դեկտեմբերի 3-ին եմ տեսել, մրցանակաբաշխության ժամանակ շքամ մուտքում ես դուրս էի գալիս, ինքը մտնում էր, ինչպես միշտ ջերմ բարևեցինք, լավ երգիչ, լավ մարդ, Արան այն երգիչներից է, այն մարդկանցից է, ում երգերը
բոլոր տարիքի մարդիկ սիրում են ու եւ հին երգերը եւ վերջին երգերը եւ կարծում եմ որ հայազգը կորցրեց շատ-շատ երգեր որոնք որ դեռ կարող են ծնվել բայց ցավոք բայց այն երգերը որոնք որ արան թողել է միշտ մնալու են Ինչպիսին էր Արան որպես մարդ, հանդիսատեսը որպես արտիստ է առավել ճանաչում, դուք որպես մարդ ասեք ճանաչում։ Ես շատ չեմ շփվել, ընկերներ չենք եղել մտերիմ, բայց համերգների ժամանակ երբ իրար տեսել ենք, ջերմ բարևել ենք, բարի, պարս, երգիչ, մեծ երգիչ ում կորցրեցինք մենք բոլորս։ Երբ եք հաստատել, ինչ հանգամանքներում և ինչ հիշողություններ ունեք նրա հետ կապված։ Շուտվանից, շատ շուտվանից ճանաչել ենք իրար որպես արտիստ, իսկ արդեն համագործակցել ենք, ինքներդ գիտեք, սերցը 40 գրադուսով, որ դուրս եկավ 18-ին, բայց դրանից 2 տարի առաջ, ամեն տեսնելուց սենց մեր ընդհանուր համերգների ժամանակ ասում էր, մենք պետքա դուետ անենք, այդ շատ ուժեղա լինելու, այսօր հիշեցինք, քույրիկն էլ ասաց, իրա ֆրազայով կարամ ասեմ, ասում էր, կարատե պտի անենք, այդ միշտ հիշում եմ, ու այդ ալյանսը իհարկե Արայի հետ, բոլորն էին հասկանում, որ մեր ձայները, տեմբրը, էներգետիկան շատ նման է իրար, ու այդ դուետը չի կարող հենց այնպես այնքան որ լինի դուետ, այլ հազոր այդ ստացվեց մեր աշխատանքը, իդեպ ասեմ մեզ ձայնագրելա հենց Հայկոն, մեր ձայները հենց իրա ստուդիայում, Ավետը Բարսեյան գրեց ռուսերեն և Կարեն Սևակը գործիքավորել են, գիտեք, անց մի ժամանակ հետո եղավ Բրատմոյ դուետը, ու մտացում էինք էլի կարողա լինի, որտև ինչ-որ շատ համահունչ չէր մեր տվյալները, սենց ասեմ, աստուց վերևից, սենց շատ նման էինք, մեկ-մեկ ասում էր Սոնչիկ, դու ոնց էր ես Շալվարով, դու Յովկայով լինես, շատ նման ես ինձ, ասում էի, դու ինձ փոքր ես, դու ես ինձ նման, ու տենց, ինչ ասեմ, սենց բան չէի հասկանում, չէի կարա երազիս մեջ է տեսնե, որ հիմա սենց չի կարող լինել, որտև կարծես Հայկոյից հետո նոր էինք ուշքի գալիս, հիմա էլ իմ ընկերս, որ հզոր արտիստ, տաղանդ, էներգիայով հզոր երգեր է ու այն նոր էտապը, որ իր կյանքում ասեմ տենց արտիստ չգնեմ, որ 3 անգամ երրորդ էտապով ինքը գնա դեպի սենց վերև մեր հետ, բայց դեպի վերև, որ վայել էր այդ սերը, որը ինք արժանի էր, բայց սենց կինոն պրծավ ինք սենց կասեր, բայց չի պրծնելու, մենակ նրամար, որ իրաձայնը, երգերը լինելու են, միշտ պրոստը մի բան կարող եմ խնդրել, ժողորդից ու հատկապես մեր Մինիստրիասը կուլտուրա չունենք, չէ, չոր ընդհանուր բան են արել, ուզում եմ գնահատեն կյանքի օրոք, հասկանում եմ ուրիշ ձև է հիմա լսվելու իրա երգերը, ավելի շատ քանակությամբ, ուզում ենք, որ կյանքի օրով գնահատեն այն իրոք, ոնց ասում են իսցին եխ արցիստով, մուզիկանտով, ոնց Ավետը գրելա Արայի համար, չեն դարել երաժիշտ, ծնվել եմ երաժիշտ, սենց։ Մարդիկ կան, որ կյանքի ընթացքում որոշակի արժեքներ են չէ թողնում կամ անունի են արժանանում,
մարդկա դրա համար մի ամբողջ կյանք հարկավոր, մարդկա դրա համար հարկավոր է այնքան փոքր կյանք, կարճ կյանք, ինչքան որ կարողացավ ապրել Արա Մարտիրոսյանը, բայց թողել այնքան, ինչքան կարողանում են մարդիկ ապրել շատ երկար ժամանակում։ Արայի մասին այնքանով չէ, այնքան չեմ ուզում անցյալով խոսամ, անկեղծեմ ասում, ոչ մի կերպ չի ստացում նույնիսկ հիմա մտքերը ձևակերպելուց, բայց ես գիտեմ, որ Արայի կորուստը իր ընկերների կորուստը չի, իր ընտանիքի կորուստը չի, չգիտեմ մի մարդ, ով կարևորում է հայկական երաժշտության հնչելու ձայնը ու չի կարևորում Արայի պես երգիչների այդ ձայնը լինելը։ Կարծում Արան շատ մեծ կորուստ է, որպես երգիչ, ով երգում էր հայկական երգեր, բայց նաև համոզված եմ, որ Արայի թողածը որպես երաժշտական ժառանգություն ինքը չի ունենալու երբևէ կարճ կյանքի այնպիսի բնութագիր, ոնց որ ունեցավ Արայի հենց ապրած կյանքը։ Ձեր անձնական մտերմության մասին կասեք, երբ եք ընկերացել, ինչպես եք մտերմացել, ինչ հետաքրքիր հիշողություն ունեք իր հետ կապված։ Արային մենք միշտ սպասել ենք հյուրի կարգավիճակով, վիտամին ակումբում, 32 ատամում, Արան բավականին երկար ժամանակ Միացյալ Նահանգներում էր բնակվում։ Արան ինձ համար միշտ եղել է մի մարդ, մի երգիչ, ում հանդիպելուն, նույնիսկ մեր ոլորտում, ես երկար եմ սպասել ու միշտ ինձ համար եղել է մի մակարդակի արտիստ, ում տեսնելուց ես լարվել եմ, նույնիսկ այն ժամանակ, երբ որ ես արդեն ոլորտում եմ եղել։ Մեր հանդիպան միջավայրերը միշտ եղել են գործնական, բայց այնպիսի միջավայր, որտեղ իր Արայի արվեստն է կարևորված, այլ ոչ թե իմ, ու այդ հենց մեր կազմակերպածով այդպես եղել, թե վիտամին ակումբում, թե լավ երեկոյում, եւ թե բազմաթիվ բեմերի կուլիսներում։ Արան եղել են յուրահատուկ մարդկանցից ինձ համար որպես հենց ընկեր, ով իմ առանձին փոքրիկ երկարվեստի նկատմամբ բացառիկ ուշադիր է եղել, եւ իր խորտերով եւ իր գնահատականով։ Վերջին անգամ տեսել եմ օրեր առաջ, երբ որ մրցանակաբաշխություն էր Համալիրում, մենք էլ ենք մրցանակ ստանում, Արան էլ էր մրցանակ ստանում, տեսել եմ ու տեսել եմ այնպիսին, որ պիսին ես Արային միշտ պատկերացել եմ բեմում, փայլող, ու հեռացել եմ այնպես, որ էլի պիտի իրան տեսնեմ, ոնց որ միշտ հեռանում ենք իրարից, էլի տեսնելու ակնկալիքով։ Իսկ որպես ռոմեն հեշտեր նրան բացելը։ Արան ֆանտաստիկ անձնավորություններ, դուք չեք պատկերացնի, կարող պատկերացնեք էլ նույնպես, բայց այն դրական աուրան, որ Արան ուներ, այդ խրպոտ ձենի մեջի բարությունը, որ Արան ուներ, առհասարակ խրպոտ ձեները միշտ ասոցացվում են խստության հետ, չորության հետ, բայց այդ խրպոտ յուրահատուկ ձայնի մեջի սերը, ջերմությունը ու բարությունը, որ Արան ուներ, դից չի ասոցացվում էլ շատ մարդկանց հետ։ Ես իսկապես եմ ասում, այսօր մենք հիմա ցենց սիրով լցված, հարգանքով լցված Արային փորձում ենք ճանապարհենք, բայց մենք դեռ երկար տարիներ չենք կարողանալու իրան մինչև վերջ ճանապարհել։ Արա Մարտիրոսյանի կորուստը մեր բոլորի համար շատ մեծ կորուստ է։ Նախ յուրահատուկ մարդ, յուրահատուկ արտիստ, յուրահատուկ ձայնով, հետո այս վերջի տարիներին արդեն շատ մտերիմ ենք, ինքի մամակ ընկերներիմ համար շատ դժվար է, հետո երգարվեստի համար էլ շատ մեծ կորուստ էր, որովհետև ինքը յուրահատուկ երաժիշտ էր, յուրահատուկ մարդ, յուրահատուկ տեսակ, մի խոսքով շատ դժվար է բոլորիս համար, ու հլ իրա տեղը շատ է Երևան, ու իրա երգերի, իրա ոճի շատ են կարոտելու Արային։ Արա Մարտիրոսյանին երևի մահից մի երկու-երեք շաբաթ առաջ եմ տեսել, իրար հետ շատ լավ օրենք անցկացրել, այդպես շատ լավ օրենք ունեցել, ու շատ դժվար է բոլորիս համար, ու ժողովրդի համար է, ժողովրդն էլ
բոլորիս հետ հավասարով քեզ անգամ չեն ճանաչում, էլ իրանց համար էլ դժվար, որովհետև իր երկերը ժողովրդի սրտից են, ժողովրդի հոգու մեջ են, այդպես շատ շատ են կարոտել ու շատ դժվար է։ Արան իր հետ շփվել է արդեն խորհուրդներ էր, իրանից սովորում էր որպես մարդ լինել, հասարակ էր ինքը շատ իր տեսակով, մարդամոտ, բոլորին ջերմ բարևեր, խոսեր, չգիտեմ, շատ շատ բան եմ սովորել, կոնկրետ խորհուրդներ, իր երկելավոճից էլ եմ շատ շատ բաներ սովորել ու բոլորը միայն ես չէ, շատ շատ ցավոտ է, շատ շատ դժվար է լինելու։ Շնորհակալ եմ։ Ես պետք չէր հանդիպել, անկեղծ ասած, որ իրար զգայինք, իրար հիշեինք, իրար հարգեինք, վերջին անգամ Մոսկվայում ենք երևի հանդիպել, ու բայց դա մեզ չէր խանգարում, մեր աշխատանքային ուրեմն, հա, ուղղությունները մի փոքր, այնպես որ քիչ էինք խաչվում, հա, վերջին անգամ քանի 5 օր առաջ Տաշի մրցանակը, այդ Տաշի ամենամյա, հա, բայց դա չէր կարևորը, կարևորն այն էր, որ միասին անցած ճանապարհ ունեինք, և ինձ համար միշտ կարևոր էր, հիմա ինչ նոր երգով պիտի զարմացնի իր հրաշալի։ Չեմ կարող ասել փոփոխության մասին, դեռ ինչ որ բաներ կար, որ տանջում էր իրեն, չգիտեմ, բայց միևնույն է, կարևորը մնում է այն, որ պիտի ապրես ու պիտի լինես, ես ու շատ տխուր եմ, ինքը չապրեց։ Առաջին երգը ես հիշում եմ 96-97 թվականը, երբ որ ծանոթացել եմ առաջին անգամ ծանոթացել եմ առաջին հետ, հրամանդրեցին մեզ, որ Դաշնամուրի նվագակցությամբ ինքը երգում է, և ունենում ես չռած աչքերով, հանենք, թե ես ու ոմա ընդհանրապես։ Չեմ հիշում ինչ էր երգում, ջոկոկյան էր երգում, թե կապ չունի ինչ էր երգում, իսկ վերջին շրջանի երգերի մեջ անհան եմ սիրացել կարևոր մի խոսք, որ ինձ համար խոս տողանության մի մեծ պունջ էր, այսպես ասեմ։ Ուժբախտ օրը մեզ համար, երկարվեստի համար, այսպես ասեմ, որովհետև նրանք շատ երիտասարդ են, շատ սիրված, ինչու եմ ասում նրանք, բոլորդ հասկանում եք ինչու եմ այդպես ասում, բայց այսօր ասում, որ Արան տարբերվում էր բոլորից, և նրան ոչ ոքի հետ շփոթել հնարավոր չէր, և որպես մարդ, երբ որպես երգիչ, որովհետև ուներ բացարձակ տաղանդ, բացի նրանից, որ ինքը փայլուն երգիչ էր, առանց շատ լավ երաժիշտ էր, ինքը շատ ճաշակով տղա էր, ես ցավում եմ այնպես, ինչպես որ ցավում են իմ ընկերները, այնպես ինչպես որ ցավում են նրա երկրպագուները, ես վստահ եմ, որ 100 հազարավոր մարդիկ ուղղակի այսօր ցավ են ապրում, որտեվ կյանքից հեռացավ երիտասարդ տաղանդավոր գեղեցիկ մի մարդ, ով դեռ շատ կարող էր համ երգել, համ իր ներկայությունը նվիրել իր ընկերներին, իր երկրպագուներին, բայց եղավ այնպես, ինչպես որ եղավ, բոլորը շատ ցավում ենք, շատ, այո, մայրիկի կորուստից հետո մի քանի անգամ հանդիպել եմ նրան, նա զգացնել չէր տալիս ամենայն անկեղծությամբ, և մենք էլ աշխատում էինք շատ դրա մասին չխոսել, հասկանալով, որ դա մեծ ողբերգություն էր նրա համար,
Ite pasăm hamergneri șarja șarja hamergneri ժամանակ ենք հանդիպել նույնիսկ եւ նա բարձրանում էր բեմ այնպես ինչպես որ բարձրանում է բարձացել էր մինչ այդ դա խոսում է ղեր պրոֆեսիոնալիզմի մասին իհարկե ուրիշ ոչ մի բանի մասին ուժեղ կամքի մասին որը ինքը դրսևորեց եւ շատ կարճ ժամանակ հետո մենք ստիպված ենք հիմա խոսել անցյալով նրա մասին անցյալով ֆիզիկապես իհարկե Իր տեսակի հետ էր կապված, ինքը այդպեսի մարդ էր, ինքը ընկերասեր, ազգասեր և երկարվեստը, որը որ նրա սրտում էր, նրա մտքում էր, իրեն ըստեղ երևի ավելի հոգեհարազատ էր, ես երևի թե կարող եմ այդպես ասել, որտեվ կոնկրետ դրա մասին չենք խոսել, բայց ինքը իրենց տեղ շատ լավ էր զգում, շատ ավելի կոմֆորտ էր զգում, դա ոչ թե ես ասում եմ, որ ես հաստատ գիտեմ, այլ ես այդպես եմ կարծում, որտեղ ոնց որ ես նրան տեսել եմ այստեղ, եւ ոնց որ տեսել եմ Միացյալ Նահանգներում, ես կարող եմ վստահ ասել, որ Հայաստանում ինքը իրեն շատ լավ էր զգում։ Դրա ո՞ր երկն է, որ վերակառուցում։ Մի քանի երկ կա, անկեղծ ասած, կարևոր մի խոսք, ջնջվել է իմ սրտից, շատ գեղեցիկ մի երգ, որը միշտ իմ մտքում եղել է, երբ որ ես պատկերացել եմ Արամ Մարտիրոսյանին, հասկանում եմ ինչի մասն եք ասում։ Եվ վերջերս նա մեկը մյուսի հետևից գեղեցիկ երգեր էր ներկայացնում, կարծես Աստված իրան ուղարկում էր այդ երգերը, որ մեկը մյուսից լավը լինեին, ու դա պատահական չի։ Ես չգիտեմ, ես նման հարցերի չեմ կարող պատասխանել, բայց ամեն դեպքում դուք էլ երևի փաստեք, որ Արան վերջի շրջանում պարզապես փայլում էր, պարզապես փայլում էր։ Ես եմ շնորհակալ։ Ես գնացի երեխեք, ես էլ գնացի։ Դարիներ, որովհետև աշխարհում չունենք մռայլ բնակություն, եւ ավետարանը կյանքը գնմանցնե մարախուղի, որ գալ ժամանակ նգերելի եւ ապա դաներելութանա։ Մենք երբ երեխային Գնացինք դե կյանքը շատ երկար է, երբ իմանայինք դե անցումը բարգանացում ընկած է 50-60 կամ նույնիսկ 100, մեզ համար այդ կյանքը երկար ժամանակահատված կտվեր, բայց երբ տարիքով կմեծանա
Star News-ը մեծ ցավով տեղեկացրել է, որ դեկտեմբերի 16-ին կյանքից անժամանակ հեռացել է սիրված երգիչ Արամ Մարտիրոսյանը։ Երգիչը մահացել է Նայիրի բժշկական կենտրոնում։ Հենց նույն օրը, ժամեր անց, Նայիրի բժշկական կենտրոնի խոսնակ Աննա Ղազարյանը տեղեկացրել էր, որ Արամ Մարտիրոսյանը Նայիրի բժշկական կենտրոն է տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում։ 3 դեկտեմբերի 16-ի ժամը 16:20-ին սուր սիրտանոթային և շնչառական անբավարարությամբ ծայրահեղ ծանր վիճակում Նայիրի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք է տեղափոխվել երգիչ Արամ Մարտիրոսյանը։ Ցուցաբերվել է համապատասխան օգնություն։ Ժամեր շարունակ բժիշկները պայքարել են արտիստի կյանքը փրկելու համար, սակայն ցավոք գրանցվել է սրտի կանգ։ Ցանկանում ենք տեղեկացնել նաև, որ Արամ Մարտիրոսյանն ունեցել է ուղեկցող հիվանդություններ, որոնք ենթակա չեն հրապարակման։ Նայիրի բժշկական կենտրոնի ողջ անձնակազմն իր ցավակցությունն է հայտնում արտիստի հարազատներին, ընկերներին ու երկրպագուներին, նշված էր հաղորդագրության մեջ։ Ավելի ուշ սիրված երգիչ Արամ Մարտիրոսյանի մենեջերը Լիլիթ Գալստյանը հայտնեց, որ սիրված երգչի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա դեկտեմբերի 19-ին ժամը 18:00-ից 20:00-ին Կոնդիս Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում։ Իսկ արտիստի վերջին հրաժեշտի արարողությունը տեղի կունենա դեկտեմբերի 20-ին ժամը 11:30-ից 13:30-ը Արամ Խաչատրյան համերգասրահից։ Միացյալ Նահանգներում, թե ինչու իհարկե Հայաստանում և իհարկե աշխարհի բոլոր ծայրերում ովքեր սիրում են իմ երգերի արվեստը։ Ինչպես որ խոստացել եմ, այսօր ուզում եմ ներկայացնել ձեզ նոր մի երգ, կենդանի հնչողությամբ մեր տանից։ Գիտեմ, հանձնել ձեր դատին, փորձել հասկանալ ինչքան դա ձեզ դուր կգա և ինչքան ոչ։ Երկեղինակը երաշտության ես եմ, խոսք եղինակը իմ լավ ընկերն է Ավետ Բարձ, դատելիս, ենացինք։ Այն ինչ դուրսը իմ կողքին է միշտ, սեր թողած ես նախընտրել եմ վիշտ, ես երկուս է բաժանել եմ, գումարել ներճիշտ, չեմ դարձել, ծնվել եմ երաժիշտ,
հոգուս մեջ էլ տեղ եմ տվել անհոգի մարդկանց անսրտին գրկել եմ սրտապած իսկ խոսերը չեմ խոսքերը ոնց եմ անտեսել սիրտս կույր էր և քեզ չի տեսել հերիք է սիրտ աչու ծախ խոսերը տաս ու բաժանես հերիք է սիրտ ուրիշի համար այդքան ուժեղ զարկես հերիք է սիրտ կեղծ սիրո հարվածներին հին ու սին աստվածներին հավատաս ու դիմանաս հերիք է սիրտ աչու ծախ քո սերը տաս ու բաժանես հերիք է սիրտ ուրիշի համար այդքան ուժեղ զարկես հերիք է սիրտ կեղծ սիրո հարվածներին հին ու սին աստվածներին հավատաս ու դիմանաս գիրս
Ребят, всем привет. Люблю, целую, всегда ваш аромат весен. Я живой, ребят, я не умер. Меня хоронить не надо, все нормально. Все хорошо. Там выставили, что скончался Арамар Тересян, но скончался Арамар Тересян, это не я, ребят. Ну, человек, зовут его Ара, фамилия Мартиресян. Я живой, все хорошо. Цель этого эфира – показать вам, что я живой, моя хорошая. Все хорошо, вообще, все нормально. Все хорошо, моя хорошая. Кстати, скажу, прилетели в Москву, в Москве 14 градусов, я не в Ереване. Все хорошо, увидимся скоро и в Москве, и в Санкт-Петербурге, и дальше. Все, люблю вас, целую, ребят, все, мои хорошие, я живой. Спасибо, всегда ваша работа, всем пока-пока.